Երեկոյան մենք հանդիպում ենք ունեցել պետական եկամուտների կոմիտեի նախագահ Վարդան Հարությունյանի հետ և պարոն Հարությունյանը հայտնել է հրաժարական տալու իր մտադրության մասին և մենք փոխադարձ համաձայնությամբ որոշել ենք, որ այսօր կառավարության նիստում այդ որոշումը կկայացվի և մենք կնշանակենք պետական եկամուտների կոմիտեի նոր նախագահ։ Պարոն Հարությունյան, ճիշտ եմ շարադրում։ Դավիթ Անանյանին հույսուն եմ ճանաչում եք, Դավիթ Անանյանը մինչ այս Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարի տեղակալ է եղել և ես նրան առաջարկում եմ պետական եկամուտների կոմիտեի նախագահի պաշտոնը։ Այլ հարցեր կան։ Խնդրում եմ քվեարկել, ովքեր են համաձայն որոշման ընդունմանը Վարդան Հարությունյանին ազատել Հայաստանի Հանրապետության կառավարության առընթեր պետական եկամուտների կոմիտեի նախագահի պաշտոնից սեփական դիմումի համաձայն Դավիթ Անանյանին նշանակել պետական եկամուտների կոմիտեի նախագահ։ Կողմ։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել պետական եկամուտների կոմիտեի նախագահի պաշտոնում ձեր գործունեության համար և ձեզ հաջողություններ եմ մաղթում։ Պարոն Անանյան, շնորհավորում եմ ձեզ պետական եկամուտների կոմիտեի նախագահ նշանակվելու կապակցությամբ։ Ես էլ եմ շնորհակալ, պարոն վարչապետ, դիմումը ընդունելու և աշխատանքից ազատելու համար։ Ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ այս 1.5 տարվա աշխատանքի արդյունքում այս տարվա 4 ամիսների հավաքագրումը 14% գերազանցում է բյուջեի հիմքում դրված մեծությանը։ Դա հիմք է տվել, իմ ջայլոց ձեզ նաև տեղեկացնեմ, որ առաջացիկ ինչի համար ենք մենք առաջացիկ ծրագիր մշակել, քանի որ 1,248,049,000,000 բյուջեի եկամտային մասի հավաքագրման համար մենք առաջանցիկ հավաքագրում ունենք և այսօր մեր թիրախը կարող են ձեզ երկուցել, որ կազմելու է 1,275,000,000, քանի որ 14 միլիարդը արդեն հավաքագրած ունենք։ Մեկ անգամ ես ուզում եմ կառավարության նոր կազմին շնորհավորել, ցանկանալ ամենալավը, հաջողություններ և ես իմ ներուժը միշտ կարող եք օգտագործել կառավարության ցանկացած ծրագիր իրականացնելիս։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք, պարոն Հարությունյան, ես ձեր խոսքի մեջ ակնարկ տեսա, որ պետական եկամուտների կոմիտեի նորանշանակ նախագահը պետք է տրամադրվի տարին մեծ պրոֆիցիտով փակելու քաղաքականության։ Պարոն Անանյան, ակնարկը ընկալեցիք պարոն Հարությունյանի, որ մենք պրոֆիցիտի ակնկալիքներ ունենք և պարոն Ջարջուղայզյանի լայն ժպիտը վկայում է, որ ինքը շատ գոհ է այս հեռանկարից։ Պարոն վարչապետ, ես դա ընկալեցի որպես բարիցանկություն։ Հույս ունեմ նաև արձանագրում եք, որ մեր կառավարությունը բարիցանկությունների իրականացման կառավարությունը։ Շնորհակալություն։ Դեր պարոն վարչապետ։ Համեցեք։ Պարոն վարչապետ, դա նաև ինք կտա հետագայում, ես ավել հավաքագրած գումարը, որպեսի եթե իհարկե փետրվար ամսից էլ քննարկում այդ խնդիրը, երեկ ձեզ ես զեկուցել եմ, ներկայացրել եմ, եկամուտահարկի մասով էլ դա հնարավորություն կտա որոշակի փոփոխություններ անել։ Այո, երեկ նաև Կենտրոնական բանկի նախագահի հետ այդ թեմայով էլ խոսակցություն եղել է և փոխվարչապետ Գրիգորյանի հետ, հույս ունեմ նաև ֆինանսների նախարարի հետ և կառավարության բոլոր անդամների հետ այդ թեմայով մենք քննարկում կունենանք և բարի ցանկությունների իրականացման քաղաքականությունը կշարունակվի։ Համեցեք, պարոն եք ասել։ Հարցի շուրջ, պարոն վարչապետ, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել պետեկամուտների կոմիտեի արդեն նախկին ղեկավարին և շնորհավորել նոր ղեկավարին և նաև ուզում եմ անպայման պարոն Անանյանին և շնորհավոր եմ պարոն Անանյանին և անմիջապես պարոն Անանյանի ուշադրությունը հրավիրեմ վերջին օրերին մաքսակետերում հատկապես միջնորդ կազմակերպությունների կողմից իրականացվող ինքնիրավչության վրա կազմակերպությունների
հնչեցնել, անունները կան, այս հարկ չեմ համարում այս պահին հնչեցնել, և այնտեղից գանձվող գումարների զանազան մեխանիզմների վրա, ինչպես նաև հարկային աշխատանքի մասով փոքր բիզնեսի կրպակների և այլոց ուղությամբ վերջին մի քանի օրվա ընթացքում իրականացվող, այսպես ասած, հարկային տերորի վրա։ Շնորհակալություն։